Շատ դժվար էր, շատ, շատ։ Մենք ուղղակի երջանիկ ապրում էինք 30 տարի, հույսերով, լույսերով ապրում էինք, կառուցեցինք, տուն սարքեցինք, ամեն ինչը արեցինք, որպեսզի կոնկրետ, որպեսզի իմ հասակակիցները մենք մեր այս մեծ հասակում արդեն մենք ոնց են ասում է, жить в достатке, հենց մենք ապահով բավարար ապրենք, ոչ թե ընկնենք այս փողոցները, քչեքը, տեսնենք ինչ է անում։ Համենայն դեպս ես այն կարծիքին եմ, որ մեր բանը, մեր այս տեղահանությունը լիովին մեղքը ընկած է Նիկոլ Փաշինյանի վրա։ Բայց այսօրվա մեր պահանջը ոչ թե էլ արդեն ինչ որ եղել է, եղել է։ Ես չեմ ասում Նիկոլը պիտի դուրս գա կամ էս մեկը նստի գահին, եմ ասում Ղարաբաղցուն ասած մեր եղը մոխերն ա տռալ։ Ոչ մինը իմ հայրենիքս, իմ հողս, իմ ջուրս փոխարինելու չի ստեղ։ Եթե ստեղ ինձ տոնել տան, մինա իմ ունեցվածքիս եմ որ ասում ես նրան եմ կարոտում, իմ հողին, իմ ջրին եմ կարոտում, իմ տանն եմ կարոտում։ Այն ծիծեռնակի նման, որ ամեն մի շող կպցնելիս իր առաջվա բունն է հիշում։ Ես տեղ եթե մի ինչ որ խարոմ ա էլ սարքեմ, մեկա ես նա եմ ուզում, ես նա եմ կարոտում։ Թող իմ տունը մեզ տա, թող մեր երկիրը մեզ տա, ոնց որ տվել ա թուրքին։ Ես հասկանում չեմ, ինչ որ նրան ա տվել, մեզ գցել էս քչեքը։ Հիմա էլ այդ 50-ների հարցը, այս 50-ների նպատակը տալը ո՞րն ա, որպես տան վարձ։ Իմ տունը որ չունեմ, կորցրել ենք ոչ իմ պատճառով, որ ես կորցրել եմ այդ տունը։ Դրա փոխարեն ա չէ տալիս այդ 50-ը։ Բարի եղիր իմ մինչև իմ տան վերադարձը կամ իմ հայրենիքի վերադարձը կամ ստեղ ինձ տան բանալի տալը, այդ 50-ը պիտի պաշտպանվի։ Ես ուրիշ ձև, ուրիշ լուծում չգիտեմ, չեմ ընդունում ոչ մի լուծում։ Միակ լուծումը այն ա, որ ինձ կամ տուն տա, կամ էլ 50-ները այնքան շարունակի, որ մինչև էլի նորից ինձ տուն տա։ Ուրիշ ձև հնարավոր չի։ Ես չգիտեմ։ Դուք ի վիճակ եք, այսինքն, այն ինչ որ դրել եք Արցախում, այստեղ ոնց եք պատկերացնում, ոնց ա լինելու, ձեր երեխաների ապագան ոնց եք տեսնում։ Ես կգժվեմ, որ այդ հարցի մեջ խորանամ։ Ես կգժվեմ այդ հարցը, եթե ինձ տալիս են, ես չգիտեմ ոնց պատասխանեմ, որովհետև ես չեմ տեսնում ոչ մի բան։ Ընդհակառակը, ավելի չխորանանք։ Ես մենակ մի բան կասեմ, այսօրվա մեր հավաքույթի պատճառը, նպատակը, մեր բողոքը, մեր ամեն ինչը այդ մեր տան բնակվարձերն ա, որ եթե կտրեն բոլորով, բոլորով 80-90%-ը մնալու է փողոցներում բառիս բուն իմաստով։ Բառիս բուն իմաստով մնալու ենք փողոցները։ Այ Նիկոլ Փաշինյան, ինչու ես այդ քայլին դիմում։ Չէ, դե քո նպատակը այն ա, որ մեզ вообще Հայաստանից էլ հանես, լարես մեզ։ Ես չեմ հասկանում, ինչու, որ մեղքիս համար։ Դե հիմա ինչ եղել, եղել ա, կամ մեզ տնով ապահովի մեր հայրենիքում, Հայաստանն էլ ա մեր հայրենիքը, կամ ստեղ, կամ այնտեղ մեզ տան բանալի տուր, որ ես կրիշա ունենամ իմ գլխի վերև։ Նրանից հետո 50-ները քեզ լինի։ Ասում եմ, կրճատում ենք, որ օգտվեք այդ բնակարանային ծրագրից, որ տալիս են Ինչ Ինչը, այդ ծրագիրը իսկականից Այդ ծրագիրը շատ, շատ, ով որ ծանոթացել է այդ ծրագրի հետ, տեսնում է, որ այդ ծրագիրը ընդամենը թոզ ա փչում ղարաբաղցիների աչքերին, թոզ ընդամենը, ոչ մի բան, ոչ մի բան, ռեալ ոչ մի բան չկա։ Դուք հույս ունեք, որ մի օր կվերադառնաք, ինչ կա այդ Էլի քաղաքական ա դառնում։ Ասում է, որ Ղարաբաղյան հարցը փակված է, Դե Ղարաբաղյան շարժում այլևս չկա։ Եթե այդ հարցի լուծումը իրա ձեռն ա, ուրեմն ճիշտ ա ասում, փակված է, որովհետև փակողը, բացողը ինքն ա։ Եթե իրա ձեռը չլինի, գուցե հնարավոր լինի, գուցե հնարավոր լինի մեր վերադարձը, բայց քանի որ այսօրվա դրությամբ այդ փակելը, բացելը, այդ բանալիները, այդ ինչ են ասում, այդ իրավունքը, թուղթը իրա դեմն ա դրած, գրիչը իրա ձեռն ա, իրավունքը իրա ձեռն ա, խոսքը ինքն ա ասում, ուրեմն հնարավոր չի։ Պիտի փոխվի ամեն ինչ։ Բայց բոլոր դեպքերում մենք այսօր դրա բողոքը չունենք։ Այսօր մենք ասում ենք, որ մարդ եղեք, մարդ եղեք, ուրիշ ոչինչ։ Գոնե մեր հայրենիքը պահեք, վաղը մյուս օրը սյունեցին չգա։